Անցնող 3 օրեր ընթացքին Անտիլիասի մայրավանքեն ներս նախակայությամբ նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ Արաչին Գաթողիկոսին հաջորդաբար տեղ ունեցան ազգային կենտրոնական վարչության գրոնական եւ քաղաքական ժողովներու լիագադար նիստերը մասնակցությամբ հիշյալ մարմիններու լիբանանի եւ արդասահմանի անդամներուն ազգային կենտրոնական վարչության ժողովներուն հաջորդեց թեմակալ առաջնորդներու հանդիպումը հիշյալ մարմիններուն հետ վարչական, դնդեսական, հարաբերական եւ այլ բազմաթիվ հարցերու շարքին ժողովական հանդիպումները հատուկ կարեւորությամբ անդրադարձան հետեւյալ նյութերուն. 1. Հայոց ցեղասպանության հայորամյակի նշում. Այս գծով զեկույցներ դրվեցան նախ Մեդիդան ընկիլի Գյուգատող Օգոստյան նախաձեռնությամբ տեղի ունենալիք ձեռնարկներուն ու կատարվելիք աշխատանքներուն մասին, ազգային թե միջազգային մագարտակներու վրա, ապա յուրաքանչյուր առաջնորդ իր թեմեն ներս տեղի ունենալիք նախաձեռնություններուն շուրջ տեղեկակիր ներգայացուց. 2. Սրբաթասում հայոց ցեղասպանության նահատակներուն. Ժողովականներ իրազեկ դարձան 23 ապրիլին Սուրբ Էջմիածնի մեջ նախակայությամբ նորին Սուրբ Օձություն դերդեր Քարեկին II ամենայն հայոց կաթողիկոսին եւ նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ Արաչին Մեծդան ընկիլի Գյուգատողոսին եւ մասնակցությամբ երկու աթորներու եպիսկոպոսներուն դեղի ունենալիք սրբաթասման արարողության. 3. Միջգեղեցական եւ միջգրոնական հարաբերություններ. Այս առնչությամբ վեհապար Հայրապետը նշեց, որ միջգեղեցական գործակցությունը քրիստոնեական աշխարհի կարևոր երևույթներէն մեկն է եւ միջգրոնական երկխոսությունը ընդհանրապես եւ իսլամ քրիստոնյա երկխոսությունը մասնավորապար ստացած է առաջնահերթ կարևորություն վերջին դարիներուն տեղ ունեցող անցուցարձերուն լույսին տակ. 4. Միրոնորդնեք եւ հարագիտ ծերնարկներ, որոնց շարքին թրջոց փույնի մեջ ցեղասպանության ու որբերու թանկարանի բացում։ Անտիլիասի նահատակացու շարցան մադրան շուրջ միջի գեղեցական արարողություն, մշակութային ծերնարկ, Բիգֆայայի Սուրբ Աստվածածին վանքին մեջ։ 5. Թբրևանքի դեսուչ հայր թորքոմ Վարդապետ Դոնոյան ներգայացուց Թբրևանքի գրթական ցանկին, աշակերտության թիվին, գրթական մագարտագին եւ ընդհանրապես Թբրևանքին հետ աղերս ունեցող շարք մնախաձեռնություններու իրակորձումներու մասին տեղեկություններ։ 6. Քրիստոնեական դաստիարակություն։ Այս բաժանմունքի պատասխանատու հայր սուրբերը զեկուցացին իրենց գդարած աշխատանքներու մասին, որոնք կներարեն դիգիններու հատուկ դասախոսություններ ու սեմինարներ, ինչպես նաև ռադարագություններ, հերադեսիլի, ցայնասպյուրի եւ լսադեսողական միջոցներու հատուկ հայտակիրներ, որոնց նպատակը թե մանուկներուն, թե երիտասարդներուն եւ թե ընդհանրապես մեր ժողովրդի զավակներուն փոխանցել է մեր հոգեվոր ու բարոյական արժեքները։ 7. Ժողովականներ թե զեկույցներու եւ թե քննարկումներու ջամփով լայնորեն անդրադարձան Սարդության առնչված հարցերուն ու ծրագիրներուն։ 8. Գաթողոսերանի գալվածո ցանցնախումբը զեկուցեց վերջին 8 ամիսներում իր գդարած աշխատանքներու մասին։ Այս մարզեն ներս անդրադարձ եղավ հատկապես Բիգֆայայի վանքի մեջ կատարված շնարարական կարևոր իրակորձումներուն, ինչպես նաև գաթողոսարանեն ու թրշնոց փույնեն ներս տեղ ունեցած շնարարական աշխատանքներուն։ 9. Հանդիպումներ զանազան կառույցներու խնամակալությանց հետ հաջորդաբար իրենց աշխատանքներու մասին զեկույցներ ներգայացուցին Գաթողոսարանին առնչված հետևյալ հաստատություններու խնամակալությունները ազգային ձերանոց, թրշնոց փույն, Ազունիեի ազգային փուժարան։ 10. Հայագիտական գրթական աշխատանքներ։ Այս աշխատանքներուն լծված է Գաթողոսարանի գրթական հայագիտական բաժանմունքը։ Հիշյալ աշխատանքները կընդգրկեն Խաչիկ Բաբիկյան ֆոնդին առնչված գրթական ուսումնական ծրագիրներ, արևմտահայերենի պաշտպանության լծված հանձնաժողովի աշխատանքներ և հայագիտական նյութերու խդացյալ դասընթացքը։ 11. Գաթողոսարանի դնդեսական գացության մասին ժողովականներուն դրված մարամասն զեկույցի եկավ ցույց տալու, թե Գաթողոսարանը դնդեսական իմաստով հերույ է ինքնապավը լալ է։ Վեհապար Հայրապետը հայտնեց, որ այս փոքր բյուջեով հսկա աշխատանք կկատարվի Գաթողոսարանին կողմէ։ Ան նաև հիշեցուց թեմերուն, թե անհրաժեշտ է հատուկ աշխատանք տանիլ Գաթողոսարանը ինքնապավ դարձնելու իմաստով։ 12. Սուրյո հայության վերագանքնում։ Այս մասին մարամասն զեկույց տրվեցավ թեմակալ առաջնորդին կողմէ։ Ազգային կենտրոնական վարչությունն ու թեմակալ առաջնորդները իրենց զորակցությունը հայտնելով Սուրյո հայության հանձնարու եղան շարունակելու իրենց մասնակցությունը բերել Սուրյո հայության վերագանքնումի աշխատանքներուն։ 13. Սիսի պատմական Գաթողիկոսարանի վերադարձը բանչող թադ Թուրքիո թեմ։ Վեհապար Հայրապետը ժողովականներուն անհրաժեշտ տեղեկությունները փոխանցեց այս հարցի մասին։ Նորին սրբությունը ասավ, թե անցնող շուրջ 3 տարիներու ընթացքին հաջողակի հանդիպումներ ունեցած է հիշյալ հարցի մասին միջազգային օրենքի մասնակիցներուն հետ։ Վեհապար Հայրապետը շեշտեց, թե հայոց ցեղասպանության հայորամյակի նշման ծրագիրներու շարքին հիշյալ թադը եզակի դեղ պիտի գրավե։ Արամ Արաչին Գաթողիկոս իր քննադանքը հայտնեց այն ազգայիններուն, որոնք նույնպես զորավիկ պիտի գանկնին այս հուշ կարևոր ծրագրի իրակորձման եւ ասավ, որ հարաճիգա երկու շաբաթներուն թադը պիտի ներգայացվի Թուրքիո թադարանին։